Իրանի դեմ հարձակումը տեղի ունեցավ այն ժամանակ, երբ պաշտոնական Թեհրանն առավելագույն կամքեր դրսևորում բանակցություններում արդյունքի հասնելու համար, հայտարարել է Հայաստանում Իրանի դեսպան Խալիլ Շիր Ղոլամին։ Անդրադառնալով Իրանի պատասխան քայլերին, դեսպանը շեշտել է, դրանք ուղղված են ոչ թե հարևան երկրների, այլ այնտեղ տեղակայված ամերիկյան ռազմաբազաների դեմ։ Շիր Ղոլամին հավելել է, քանի դեռ կշարունակվի Իրանի դեմ ագրեսիան, կշարունակեն ինքնապաշտպանությունը։ Ինչ վերաբերում է Իրանից մարդկանց հոսքին, դիվանագետը վստահեցրել է, հայ-իրանական սահմանին փախստականների հոսք չկա։ Ազիզ Նասիրզադեի զոհվելուց հետո Իրանի պաշտպանության նախարարի պաշտոնակատար է նշանակվել Մաջիդ Իբն Ալ-Ռեզան, հայտնել է երկրի նախագահի աշխատակազմի ղեկավարի տեղակալ Մոհամմադ Մեհդի Թաբաթաբային։ Մարտի 1-ին Քուվեյթի երկնքում ամերիկյան 3 F-15 կործանիչ է խոցվել։ ԱՄՆ կենտրոնական հրամանատարությունը հայտնել է, որ օդանավերը խոցվել են յուրայինների կողմից։ Հորդանանի քաղաքացիայի կարգավորման հանձնաժողովը հայտարարել է, որ երկրի օդային տարածքը փակ կլինի բոլոր չվերթների համար ամեն օր ժամը 18-ից մինչև 9:00-ն մինչև հետագա ծանուցում։ Նշվում է, որ որոշումը կայացվել է տարածաշրջանային ներկայիս զարգացումների եւ միջազգային չափանիշներին համապատասխան ռիսկերի գնահատման լույսի ներքո։ Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանը հեռախոսազրույց է ունեցել Եվրամիության ընդլայնման հարցերով հանձնակատար Մարթա Կոսի հետ։ Զրուցակիցներն անդրադարձել են Մերձավոր Արևելքում ստեղծված իրավիճակին։ Քննարկվել են Հայաստան-Եվրամիության առաջիկա բարձրաստիճան միջոցառումների եւ այցերի օրակարգային հարցեր։ Զինծառայող Նարեկ Հակոբյանի մահվան դեպքի առթիվ 1 անձ է կալանավորվել, հայտնում է քննչական կոմիտեի խոսնակ Կիմա Ավդալյանը։ Դրա նկատմամբ հանրային քրեական հետապնդում է հարուցվել սպանության հոդվածով։ Նարեկ Համլետի Հակոբյանի դին հայտնաբերվել էր փետրվարի 26-ին Զորամասերից մեկում, ըստ տեղեկությունների զինծառայողը 19 տարեկան էր։